Bravo. Mi hատ էլ։ Ես հիմա մեկին շատ too much անգլեն եղավ։ Խառնեք։ These people need you to stand up for humanity. If you are not Armenian, Google Armenian genocide. Google Artsakh, Artsakh. Google Nagorno-Karabakh. I want you to Google, I want you to learn about what is happening to the first Christian nation on the planet. The first Christian nation is Armenians. The flag behind me, the red, the blue, and the orange, is Armenian. The Christian world owes them at least the attention that we can give them, if not the money in our bank accounts. They're under siege right now, and this is a war of aggression that should have never happened. And even though we seem like we're having fun, our fundraiser, I can tell you right now, my Armenian mother-in-law is at home right now, and she makes her way to the television every 15-20 minutes to see what the news is. There are aunts, grandmothers, and uncles, and even children that are glued to their television to see who's going to be dead next. And I've met so many people on the streets that come up to me and say, my grandfather is crying right now because his favorite nephew just died yesterday. And hugs are not enough. I'm going to ask you, please, see what you have that you can give. And give it from the bottom of your heart. And let's pray for ourselves. Thank you. Thank you, everyone. We're at 43,381. Keep donating. Artsakh needs us, and thank you to our Pesa. Thanks, Dan. Չէ, պետք է հելնենք մտնենք։ Ես եթե կամ էլ անջատում եմ այս լայվը, որտեղ չի լսվում, աղմուկ է հետևը շատ ուժեղ։ Sound. So just give us a second so we can. Espagne ունենք 43,389 մի բան կանենք որ ձենը տենանք ինչն է տեխնիկական Էսի անջատեք TV-ն անջատ Instagram-ով հա իմ Facebook-ով չէ Ժողովուրդ ջան հետևը լիքը աղմուկ է Հա բայց սրանով էլ են չէ մարդիկ գալի դոնեշան ուզում եք անջատեմ Ես հայլեմ նպտել եմ նորից ձենը չի գալիս դրանից Ժողովուրդ ջան մարդիկ կոմենտներ են գրում One Armeniայի համար որ ենք դաբել են անում Just FYI, we spoke with Natalie, we spoke with Patrick, we know about it. They're not going to be doing on this live donations, but we have discussed it with them, and at our next one, we'll be working with them and making sure that the donations are met. I also want to call to all those people out there who want to match the donations or who want to donate higher amounts because Instagram only allows 2,500. Please give us a call or text us at 818-878-8000 and we will make sure to announce it on our lives, on Facebook, on Instagram. Thank you so much. Սիրելի այրինակիցներ, ինչպես տեսակ որ Քրիստինեն ասեց, մենք ունենք հատուկ նպատակային մի հատ թիվ, այս պահին նախ շնորհակալություն մեր ընկերներին Գուրգենին եւ Դանին, որ այս պահին նաեւ իրենք կարևոր է, որովհետև մեզ գրում են մարդիկ, ովքեր այստեղ ապրելու ուզում էին նաև լսեին անգլերեն այդ խոսքը, անգլերենով հնչվող, այդ պատճառով նաև մեր ընկերները կարողացան նորից փոխանցել այն ինչ որ պետք էր ասելու կամ ինչ որ արվում այսօր հանուն Արցախի, նրանք նաև անգլերեն փոխանցեցին այդ պատգամը եւ խոսքը։ Իսկ մենք ունենք շատ նպատակային մի հատ թիվ որը որ Քրիստինան ձեզ խոստացավ, որ այդ գումարը բանվանատիկ Քրիստինան ունի շատ մեծ անակնկալ բոլոր այդ հետևորդների, նաև համայնքում և համայնքից դուրս, որ վստահ եմ, որ բոլորի համար շատ հետաքրքիր կլինի, սիրելի հայրենակիցներ, այնպես որ
նաև արեք ձեր գումարները ավելի աշխուժ։ Դե հիմա սպասում եմ հայտարարություն անեմ, ժողովուրդ ջան, մի րոպե կոջանքում գնամ, ներողություն։ Ահա։ Սիրելի հայրենակիցներ, ես հենց նոր մի հատ զանգ ստացա, ուրեմն բանից, Հայաստանից։ Իմ լավ ընկերներից մեկը, իմ լավ ընկերներից մեկը ուրեմն հայտարարություն ունի անելու, ես իմացա, որ Հայաստանից ինքը երգիչ է, դուք իրան երևի գիտեք, իմ վիդեոներից շատ հաճախ եք իրան հանդիպել, ինքը, երբ որ ես ծերանոցներ եմ գնացել Հայաստանում, կամ երբ որ խաղահրապարակներ սարքեցի սահմանամերձ գոտիում, նա եկավ, ուրեմն եւ երգեց, անվճար ուրախացրեց մեր տատիկ պապիկներին, մեր երեխաներին եւ հիմա նա Հայաստանից իր կողմից ուրեմն փոխանցել է $10,000 Հայաստանից ժողովուրդ ջան։ Եվ ես ուզում եմ նրան հրավիրեմ այստեղ եւ ուղարկել եմ նրան Instagram-ի ուրեմն բայց ինքը ոնց որ թե չի տեսել։ Մի հատ նորից փորձենք։ Ես ուզում եմ ինքը գա, որտեղ ինքը վերջերս շատ լավ երգ ուներ, կամ կխնդրեմ դա ձեզ համար երգի, եւ նաեւ ես ուզում եմ որ ինքը գա այստեղ։ Մի հատ կարամ զանգեմ սրան։ Okay, մինչև սպասում ենք որ միանա Քրիստինեն, Ժորժ ջան, տեքստեր ու զանգեր ենք ստանում մեր սիրելի հայրենակիցներ եւ դուք նշում եք որ ինքը option չի տալիս որ դուք շատ donate անեք, այսինքն ինքը գապ դրել որ $2,500 կամ $1,500-ից ավել չեք կարող անել, եկեք այսպես անենք։ Նորից ասում ենք ձեզ, եթե դուք ցանկություն ունեք անել մեծ donation, հա մասնակցել եք մեծ raffle-ներին կամ նվերներին, որ մենք ունենք պատրաստած, կամ ասենք երկիչների package-ին, որ ձեր առիթին ովքեր ուզում եք մեծ donation անեք, կամ գնում եք directly Armenia Fund website եւ donate եք անում, receipt-ը նկարում եք, ուղարկում եք տրամադրված համարին, որպեսզի մենք կարող ենք դա announce անել։ Կամ այստեղով եք մեզ գրում եւ մենք ձեզ connect կանենք ձեր edge-ին, ձեր profile-ին ու դա announce կանենք։ So եւ մենք ձեզ հետ contact կանենք կամ կարող եք այստեղ նշել, ձեզ հետ կապնում ենք ձեր համապատասխանը։ Մենք այս ընթացքում փորձում ենք կապնվել Քրիստինեի ընկերոջ հետ, այո, որը մեզ է միանալու Հայաստանից։ So, եկեք մի փոքր համբերատար լինենք։ Okay, միացանք Քրիստինե։ Բարև Սիփան ջան, ես հենց նոր հայտարարեցի, որ դու Հայաստանից եւ քո եղբայրը այստեղից ուրեմն $10,000 եք փոխանցել մեզ, ուղարկել եք մեզ ռեսիպտը։ Մի անգամ եւս մեր շնորհակալություն հայտնենք ձեզ։ Շնորհակալություն Սիփան ջան, քո կապը ոնց որ շատ վատ է։ Եկա։ Բացեցեք մի քիչ։ Դեռ չեք կապանում ենք դեր առած գործով շատ ակտիվ մենք մեր կոլորիտով չենք կարող միանալ անվանակություններ անել մեր աշխատում դրգոն գլորների համար Ապրես Սիփան ջան, շնորհակալություն, իսկապես շատ անակնկալ էր, ես որ զանգեցի ու ասացի, որ մենք $10,000 ենք ուզում փոխանցենք ձեզ, ես շատ զարմացա, հիմնականում սպյուրքը հայերն են հակառակ անում, բայց դուք Հայաստանից $10,000, Լոս Անջելեսի հայություն, մենք արդյոք իրավունք ունենք այսօր $100 հանգանակություն անենք, մենք այսօր պետք է եթե Հայաստանից $10,000 են անում, Եվ իհարկե այստեղից ինքը իր եղբոր օգնությամբ է դա անում, բայց ամեն դեպքում մենք պետք է ուրեմն անենք մեր հանգանակությունները, սիրելի հայրենակիցներ, ուրեմն ունենք հատուկ նպատակ, որ հավաքում ենք հենց հիմա $100,000 եւ ես շատ մեծ անակնկալ եմ անում, հիշում եք, չէ՞, եթե ուզում եք իմանալ ինչ անակնկալ է դա, վերցնում եք ձեր կրեդիտ քարտերը եւ անում եք ձեր հանգանակությունները, ընդհանրապես 5 հոգի $10,000 մաչանի Սիփանի տված գումարը մենք կունենանք այդ $100,000 ժողովուրդ ջան։ Իսկ մինչ այդ ես Սիփան ջան կխնդրեմ քեզ, որ դու ինչ ունես ասելու մեզ ասես եւ եթե կարող ես մի փոքրիկ մի բան էլ մեզ համար երգես, որտեղ ես գիտեմ որ դու շատ լավ նաեւ երգում ես։ Ձեզ կասեմ, բոլորը պատկանում եք ապրիլ շատ լավ հայտնանել գործի համար, բոլորին ոչ կանոնք միանալ եւ իրենց գումարներ ներդնել այս գործի համար։ Եկում այդի, հա։ Մեր տանը ոչ շուշում հայտնի տանը մարտերը մի քառակրով ես իմ պետք է խոսք ասեմ։
Շուշի համար Կապ ընդհանրապես նորից ասա Սիփան ջան Ասեց մասոն շուշում այսօր ինտեն շատ ծանր մարդեր են եւ իմ սրտի խոսք ես կուզեմ երկով 5 քառակով ասել մեր անառակ շուշի մասին Okay լսում ենք քեզ Մայիսուտի հրամայվեց ազատել շուշի Բարում են անվախ կաջերը երկը շուրտերի Ացվին անսրանում են տղաները կաչ գնում են նրան կաղթելու մահին ընթաչ գնում են նրան կաղթելու մահին ընթաչ Ապրե շնորհակալություն Սիփան ջան, շատ շնորհակալություն, քո ոճը ստացնա ոչն է, ես գիտեմ, ես ներկա եմ եղել քո ուրեմն երգերից շատ հաճախ եմ լսել, որ դու եկել ես բարեգործական մեզ համար երգեր, շատ շնորհակալություն հանգանակության համար, շատ շնորհակալություն երգի համար, ապրե Սիփան ջան։ Իմ լավ ընկերներ Սիփան Հովհաննիսյանը, Պայքար ենք միասին այո, միանշանակ, շնորհակալություն Սիփան ջան։ Ուրեմն մեր եթերում Սիփան Հովհաննիսյանն էր իմ լավ ընկերներից մեկը, շնորհակալություն հանգանակության համար եւ Սիփանին եւ նրա եղբորը, որ այստեղ է, եւ եկեք ուրեմն տեսնենք, արդյոք կարող ենք Սիփանի ուրեմն հանգանակությանը ուրեմն match անենք։ Ով է լինելու այն անձը, որ match է անելու Սիփանի հանգանակությունը, $10,000։ Եթե անում եք հիմա գրեք այստեղ կամ ուղարկեք մեզ ռեսիդը, ուրեմն որ համարին 818 878 8000 Այդ համարին ուղարկեք, ուրեմն որ տեսնենք, որ դուք match եք արել հանգանակությունը։ Նորից եմ ասում համարը 818 878 8000 Շնորհակալություն Շնորհակալություն Քրիստինե ջան, քեզ այնտեղ սպասում են։ Հարգելի հայրենակիցներ, մեր լավ ընկերներ, ուրեմն տեքստեր ու զանգեր ենք ստանում, ուզում եմ որոնցից մեկը հիմա նշեմ։ Մեկը տեքստ արեց, ասեց, որ ինքը $1000 է դոնեյթ արել, որը շատ գովելի է, բայց նա նշեց ու ռիսիտներ նկարել ուղարկել, որ $10 էլ իր փոքր տղան է դոնեյթ արել, որը մոտիկացել մորը եւ ասել է «Ման ջան, $10 ունեմ, բայց ուզում եմ դոնեյթ անել մեր զինվորներին, կարաս հիմա առանձին անես, ես ուզում եմ այդ $10 առանձին լինի, ես իմանամ, որ ես մեր զինվորներին դոնեյթ եմ արել»։ Շատ հուզիչ էր, ռիսիտը տեսամ, խոսքեր չկա այս կարգի քայլերի համար, եթե մենք սենց սերունդ ունենք մեծացող, սենց երեխեք ունենք, ինձ թվում էր ապագան հուսավոր լինելու։ Նաև ուզում եմ նշել Վարդան եւ Արմինե Կարպետյանների, Վարդան Կարպետյանի գիտեք բոլորը, մեր քաղաքի Գլենդեր քաղաքի City Council member, իրանք նորից տեքստ արեցին, իրանք էլ դոնեյթ են արել $2000 իրանց ընտանիքի կողմից, շնորհակալություն Արմեն եւ Վարդան Կարպետյաններ։ Էլի ստանում ենք տեքստեր, զանգեր, դոնեյշններ, շարունակեք Ժորժ ջան, սա շատ կարևոր է։ Եվ եթե գումարը մեծ է եւ դուք չեք կարողանում անել այստեղով, խնդրեմ համարները տրամադրված է, տեքստ արեք, մենք անպայման դա անոնս կանենք, որտեղ դա նաեւ motivate անում մեր մյուս հայրենակիցներին։ Շնորհակալություն։ Ռամ ջան, միան ասում ես։ Արի, Ռամ ջան, դու գումարները կուզեմ որ Արձանագրում ենք, հա։ Որ հասկանանք ինչ է, որ մենք ասում ենք արդեն շատ կար ժամանակում մեր գորի Տիգրան ջան, ներողություն, հա։ Քրիստինը ներկայացնի իր բարձարի անակնկալը, ես վստահ եմ, որ այս բաժինը բոլորը հետևում։ Այդ անակնկալի համար քեզ այնտեղ սպասում ենք, Տիգրան ջան, ուզես Ես կարծում եմ կրկին մենք մեկ հատ էլ մեր ամերիկացի ընկերների նորից անգլերենով մեր շնորհակալություն կասենք և շարունակենք, քանի որ դրա մաղագի շարունակում ներերս։ Okay, հիմա միանում ենք մեր ընկերներից մեկին, ով ցանկություն ունի միանալ լայվի, Makeup by Lucy, hi Lucy ջան, hi. Hi Lucy. Hi Edgar John. Hello.
Thank you for joining us. Love, շնորհակալություն Լուսի ջան. Thank you for joining us. I know you wanted to talk in English and you had some surprises that you want to share. So go ahead. First of all, I want to say before you start, it's nice to have you. Since we're going in English, I want to say a couple of words. It's awesome to see the community coming together and pulling through. For all of us joining in for this one cause. And I think keep up the good work. We're just going to continue making our soldiers at the border proud and make them aware and making sure that we are here for them. So please, a few words if you can. Definitely. I am too. I've just been so, just honestly, like just overwhelmed with just gratefulness with how the Armenian communities come together. We have showing the world just how united we are, you know, and this is, for us, it's I feel like so many people around the world are watching, whether we feel it or not, people are watching and they're noticing this. So I'm just so proud of everybody. You guys are doing an amazing work. Look at how much you guys have donated, have collected. Everybody collectively, everybody who has a platform, thank you. Thank you for coming together and doing this. So thank you for having me. So Lucy Jan, we know you. I was gonna go like. I'm sorry? Yeah, Lucy Jan, thank you so much again. We know you have a big platform and you have a lot of followers who are non-Armenians. That's what we need right now because Armenians donate regardless, and we are infinitely grateful for that. But we also want to know what's the feedback from your followers. That's very important that non-Armenians support us. And we actually heard from Armenia Fund that they were saying a lot of last names for non-Armenians who are donating and they see the receipts and they see the transactions. This is actually incredible. I think we have to really focus on this right now because we are getting donations from non-Armenians. This is amazing. One of the main reasons is because I think it serves two purposes, right? They're donating. Every dollar matters. We know that. Even though I think the small donations that come, they're very important to everything, right? Also, it causes the awareness. Yes. The awareness on what's going on in Armenia and our South right now. Հիմա ես այդ անակնկալը անելու եմ ժողովուրդ ջան, սա պատրաստ ասեք։ Platforms that you have and many others have in the community to bring together, share our story, and tell us tell them what's happening. Is the greatest thing, the second greatest thing that we can also do besides donations. I think what also it serves as kind of comfort knowing that all these people know and care about us. Exactly. Even if it's a small amount of $10 or $20, but it still shows how much those people who have never been in Armenia maybe, but they do care about the situation and they do care about us Armenians. As Don said, as Don Bush said, this is this is for the cause for humanity, right? All these donations are going for humanitarian aid, something that we need to do for our people that are actually facing the enemy who is using chemical weapons, illegal weapons on our population, our Armenian population, our civilian population. Yet again, hours ago, we got confirmation from Stefan Aged, letting us know that yet again the enemy is shelling the center of the city, which is very unfortunate. Specifically in this day and age, people need to be made aware that such crimes against humanity cannot continue to happen and for us to stay and remain silent. And through our donation process and through our share and tell process of what's happening in the world to our non-Armenian friends, it's one of the most important work that we can also do. Thank you, Bram. I think you have a couple of questions or things that you wanted to say, and we'll wrap it up because of a lot of other people who want to join and be part of this. So go ahead. Yes, 100% I do agree. And the more that they see us, the more that they see our posts, the more they can't ignore it. You know what I mean? It's gonna, at some point, people are gonna know. People are finding out. People are talking about it. So thank you. Ժողովուրդ ջան, գնացեք Instagram, Տիգրան Ասատրյան եւ այնտեղ donate արեք։ The first one that I did Instagram, Tigran Assatryan. $20 that you guys donate. You can take a screenshot, direct message me, and I'm gonna enter you guys into a raffle where we're gonna pick 3 winners tomorrow, and they're gonna be it's makeup, skincare, and other gift certificates worth $1,000 each. So for every $20, you do get an entry. If you do donate, please direct message me a copy of the receipt so I can enter you guys into the
raffle. Awesome. Let's see. Aside from that, That's just awesome. Thank you for Մի հատ հայերենով նորից ասա ինչ ասեց։ Շնորհակալություն Լուսինե ջան, thank you for the donation։ Ուրեմն եթե ուզում ես մի հատ էլ հայերենով նույնը ասես մեր հայ հետևորդների համար։ կփորձեմ raffle Խաղարկություն։ Այո, երեք հատ տարբեր խաղարկություն պիտի լինի, մեջը make-up կա, skincare, ուրիշ բաներ, որ $1000 ամեն մեկը արժենա, ամեն $20 donation-ի համար, եթե կարող եք receipt-ը նկարել ու ինձի direct message անեք, ես ձեզի raffle-ի մեջ կմուսնեմ ու երեք հատ բան ունենք, որ կուզենամ offer անեմ, առաջինը 4 step Macallan, it's a collector set. It's a collector set. I have a photo of it. Yes, I'm հեսացույց տամ Լուսյան։ So, սա $1000 արժի. It's worth $1,000. The last set went for $2,500. So I think we could start it at $1,000. Because it's going for a good cause. You're getting what you're paying for, and it's going to the soldiers. So Ժորժ ջան, եթե որևիցե մեկ ուզում է ձեռք բերի այս սեթը, խնդրում եմ donate եք անում minimum $1000, receipt-ը նկարում ուղարկում եք մեզ, Minimum 1000? այս ամենակիչը 1000, 2000 սետա ու սա ձեր։ Okay, Լուսյան, հենց հիմա $1000 հենց այստեղից տվեցին այդ սետի համար արդեն։ 1003։ Օ, 1003 եք տալի։ This is 2000։ 2000։ Ունենք 2000։ Live action եք տալի։ 2500 Մայք Սարյան։ 2500 ունենք։ Ուրգեն 2600։ 3000։ Սարքիս 3500։ Բարոն Վայլես, Կուրգեն ջան։ Մայք Սարյան 3500։ 4000։ Yay! So beautiful. Մայք Սարյանը ձեր վերածնի շեմակալասետը $4000։ Ձեր կնոջ կնվիրեք։ Ինձ վիսկի չի խմում։ Լուսյան ստացել շնորհակալություն շատ մենք դանք եւ վերցնենք այդ 4000։ որ հենց որ վաճառել։ Շնորհակալություն, Լուսի ջան։ Thank you so much. Thank you for joining us. Հիմա պասի քրասել կա, մի րոպե, ինչ կա? There is something else she has. Go ahead. She said she has something else. Yeah. All right, go ahead. Խաչը, yes. Yes. Մի քիչ առաջ Հարութին խաչը ծախեցիք $15000-ի։ It's a beautiful diamond clasp. Commod was possessed with Ուրեմն բրիլյանտներով խաչ։ Դուր դիտելները, So, դիտելները, it's a diamond cross, 23 գրամ ոսկի, 18 կարատ gold և diamondներով, որի retail-ը $5000 է, Ժորժ ջան, so սկսենք բնականաբար, Լուսինե ջան, ինչ կարող ենք սկսում։ It costs $4,000 to make, but minimum 5%. I think it should go for more, but $5,000 $5000։ Ով է տալի ավելի շատ, Ժորժ ջան։ Նկարը ցույց կտանք, թող մեր հետևորդները տեսնեն խաչի նկարը, and we'll get back to this. Այո, սա խնդրում եմ տեսեք եւ մենք կտեսնենք ու հետ կգանք, եթե ցանկացողներ կան, խնդրում եմ դիքարեք եւ սա կլինի ձեր։ So we're going to switch up right now. We have some special guests and special messages coming your way. So we're going to step aside and we'll come back. Guys, keep donating. Thank you so much, Lucian. We'll be back. We'll talk to you later. Love you, guys. Thank you, darling. Thank you. Keep up the good work. Thank you. We're gonna contact you right now. Amen. Գեցանք, կրնանք խոսի։ Okay, ժողովուրդ ջան, ուրեմն հիշում եք, չէ, որ այդ խաչի համար դուք կարող եք ձեր դոնեյշնները սկսել 5000-ից 6000, 10000, 15000, 20000 տվող կլինի եւ հիմա ռեսիդը ուղարկեք, ուրեմն այդ համարի վրա 81887888000, ուրեմն 81887888000, այդ համարի վրա եթե ուզում եք այս խաչը ձեռք բերել, ուղարկեք եւ մենք լույսի նորից կմիացնենք եւ ձեզ կշնորհավորենք ձեր անունը, ուրեմն կասենք։ Հիմա
ուրեմն տեսնենք քանի 53,500 հավաքվեց։ Էկրանի վրա։ Մենք ունենք 411,500, այսինքն $463,000 արդեն հավաքվել է, $463,000։ Կա մեկը, որ 2000 տալիս է 465 ենք անում ու ես ասում եմ, թե ինչ եմ անում, ինչն էր իմ սուրպրիզը, որ ոչ մեկ ինձանից չէր սպասում, բայց ես հիմա անելու եմ։ Կա մեկը, որ $2000 կտա և կսարքենք 465,000։ Տվեցին։ Տվեցին, էստեղից տվեցին։ Շատ չձգձգեմ սերի հայրենակիցներ, ձեր համբերությունը չշարաշահեմ և ասեմ, թե ինչի մասին է խոսքը։ Խնդրում եմ բոլորիդ ուշադրությունը։ Շատ կարևոր պահ։ Քանի որ ես մի ամսից ավել խոսում եմ միասնության մասին և միշտ ասել եմ ու ասում եմ, որ մեր ուժը մեր միասնականության մեջ է, որ մենք պետք է ամեն ինչ մի կողմ դնենք, միավորվենք և առաջ շարժվենք միասնական ձևով և քանի որ ես միայն չեմ ասում, այլ նաև արարքով ցույց եմ տալիս, ես խնդրել եմ Տիգրան Ասատրյանին, որպեսզի այստեղ հրավիրի մի մարդու, որի հետ ես այդպես ոչ իմ կամքով կոնֆլիկտի մեջ էինք մտել և երկար ժամանակ իմ հետևորդները հատկապես գիտեն, որ այսպիսի բան չէր կարող լինել, հատկապես իմ հետևորդները գիտեն սրա մասին և հիմա ես ուզում եմ, որ Տիգրան Ասատրյանին խնդրել եմ և նա այստեղ հրավիրել է մի մարդու, որ դուք այստեղ կզարմանաք տեսնեք ինձ ու նրան մի տեղ։ Նախ ոչ թե կզարմանաք, նաև ուրախանաք, որ իրոք Քրիստինան ինչպես ասեց, մենք բոլորս այսօր մի մարդ ենք և բոլորիս նպատակը մի սուրբ գործի համար է։ Մենք այսօր միասին զանգահարել ենք և ես, իմ բոլոր ընկերները, արվեստագետ ընկերները խնդրել ենք մեր մեծը լեգենդին, մեր վարպետին, բոլորի կողմից շատ սիրված, շատ հարգված, անկրկնելի մի անձնավորության։ Ուզում եմ բոլորդ ուշադիր լինենք և հրավիրենք մեր լեգենդին, Հարութ Փամբուկչյանին նստելու հենց մեր հետ միասին, Քրիստինայի հետ։ Ես ուզում եմ նաև տեսնել հետ այս սիրուն հավիկանի դիրեկը։ Խնդրեմ նայեք այս գերեզմանի։ Բրավո։ Live ենք Ժորժա գիտեք ինչ վիճակի մեջ է մեր հայրենիքը Ղարաբաղը Սարգսյան դուրս էլի Սարգսյան please բայց երբ որ հարցը գալիս է հայրենիքին մենք մեր անձնական խնդիրները ամեն ինչը պետք է մի կողմ թողնենք և գիտեք ինչ է այսօր ամբողջ սփյուռքի հայությունը ամբողջ հայրենիքի հայությունը աշխարհում մեկ միայն մի նպատակ ունեն ինչպես մենք կարող ենք օգնել մեր հայրենիքին ժողովրդյան մենք ետ դասի ճամփա չունենք եթե մենք այսօր գործնենք Արցախը գործնենք Ղարաբաղը շատ հավանական որ շատ հեշտությամբ կարող ենք գործնել ու վտանգ սպառնալ մեր հայրենիքին ու ինչ եմ ուզում ասեմ գիտեք ինչ մենք ապրում ենք Սփյուռքում Հայաստանից դուրս մենք ունենք 9 միլիոն հայություն ստաց Սիբերներից մինչև հարավային ամերիկաները մինչև հարավային և այդ ժողովուրդը այսօր մի մարդու նման մի մարդու պատրաստ են իրենց ամեն ինչը նվիրաբերելու մեր հայրենիքին, մեր Արցախին, մեր Հայաստան։ Բայց գիտեք ինչ եմ ուզում ասեմ, նայեք, աղքատ լինելը
հիմա լինելը այդ ամոթ չի, բայց երբ որ դրամ ունես, դրամը խնայում ես այսօր վիճակով Հայաստանի համար, Արցախի համար, այդ աշխարհի ամենամեծ անամոթությունը, բայց ես տեսնում եմ, թե մենք անցյալ ենք եղել են երկրաշարժ եւ ամեն անգամ, երբ որ Հայաստանը ուրախ է, Սփյուռքը ուրախ է, երբ որ Հայաստանը տխուր է, Սփյուռքը տխուր է, մինչև վերջ, ինչ եմ ուզում ասեմ, Ժողովուրդ, առանց հայրենիքի Սփյուռք գոյություն չունի ու չի կարա հարադեպի, որտեղ այսօր մենք ունենք շերտեր Պարսկահայ, Լիբանանահայ, մենք բոլորս հայ ենք, չէ՞ մայստրո ջան, Հայաստանահայ ամենի, բայց ես ոչ մի անգամ չեմ տեսել, որ Սփյուռքը այսքան միասնական լինի ու իր հետ լինի։ Այսքան միասնական լինի։ Վարպետ ջան, դու վրա մուրճ ունես, չէ՞, ձախ ձեռք տակ եմ նստած։ Իմ մուրը թուրքի վրա։ Հացնում եմ էլի, մեկ շուր։ Նայ էլի։ Խնդրենք վարպետը երկի մի հատ մեր համար։ Այո, մի հատ վարպետ։ Նայ, թողեք մի հատ խոսամ էլ։ Okay, ինչ եմ ասում, Ժողովուրդ ջան, մենք ուրիշ ճանապարհ չունենք, եդարձի ճանապարհ չունենք, մենք ունենք մի հայրենիք, մի Սփյուռք, որ այսօր Սփյուռքը ապրում է միայն Հայաստանում։ Մենք ես 47 տարի է սրամավորում եւ ինչ է կատարվում Հայաստանում, որ մեզ ուրախացնում է կամ տխրեցնում է, մենք ուրիշ ճամփա չունենք հայրենիքն է։ Մենք կապված ենք մեր արմատներով, երակներով հայրենիքին։ Ու մենք բոլորս հիմա վիճակով ամեն ինչ որ ունենք, շունենք, պետք է ներդնենք, որտեղ այդ տղերը ամեն միտից Արցախյան հողի համար իրանց կյանքն են տալիս ու դնում ու մենք պարտավոր ենք բարոյական ու ազգազնական կատարելու լինել իրենց կողքին, թե ֆինանսականով, թե մորալով ամեն ինչով։ Ու ես շատ ուրախ եմ ինչը, որ մասնակցում եմ ստեղ և փառք Աստծո մեր Սփյուռքը մեր հետ է, ինչ որ մենք առաջարկում ենք ամբողջ ազգը։ Բայց մի րոպե տեսնենք, էլի մայստրո ջան, 55,000-ից ինչ որ թիվը չի բարձրանում, Ժողովուրդ ջան։ Ուրեմն ինչքան ենք գնահատում այս պատկերը, նայեք, էսի ինչքան մեծ բան է, Ժողովուրդ ջան, եկեք տեսնենք այս միասնականություն ինչքան բարձր ենք գնահատում, ու տեսնենք 55,000-ը կարանք հաջորդ 10 րոպեվա մեջ դարձնենք 60,000։ Եկեք մի հատ տեսնենք։ Արա փամբոկը մի հատ երկի կտեսի ամեն ինչ։ Դե ուրեմն երկում ենք։ Ղարաբաղի զմուր հավքեր իմ ծանր Յարիս վարև տարեք են ծանիս առը Գեղեցկուհին մեր օրվա սարևին Աշես շամփի սիրտը կարոտի յարին Գեղեցկուհին մեր օրվա սարևին Աշես շամփի սիրտը կարոտի յարին Արել տարեք, սիրտս տարեք, իմ յարին Ղարաբաղի զմուղ թանքեր, կյանքս տարեք իմ յարին Արել տարեք, սերս տարեք, իմ յարին Ղարաբաղի Կյանքս տարեք
Ուսան աշա Ղարաբաղը աղյուր Սիրտս ուլա անմական պարժուր Ծարավիսով իշխայեջուր խմելով Բայց առանցյա ջուր խմելը իզուր Ծարավիսով իշխայեջուր խմելով Բայց առանցյա ջուր խմելը իզուր Արև տարեք, սիրտես տարեք, իմ յարին Ղարաբաղի զմրուխ թագեր, կյանքս տարեք իմ յարին Արև տարեք, սիրտես տարեք, իմ յարին Campus Alec im Yari Բրավո, տեսնենք ինչքան, մի րոպե տեսնենք ինչքան ավելացա մեր գումարը, 57,800, 58 էլ չասավ, ժողովուրդ ջան, հոգնել եք, ժողովուրդ ջան։ Մի րոպե Տիգրան ջան, հələ մի հատ ռեկլամնայ պաուզա մտնեմ, էլի, մի րոպե մայստրո ջան, մի վախեցի։ Մոտի կարի, Ոսեր մտնեմ, ոսեր։ Ժողովուրդ ջան, ուրեմն, չենք հոգնել, չէ, հոգնել չկա, ժամը քանիսն է երեխեք։ 11:50 11:50, 10 րոպե մնացի կես գիշերին, ուրեմն մենք 60,000 ստե չենք հասնելու, ժողովուրդ ջան, մի հատ հələ տեսնեմ, ուրեմն 58,131, մնացել է $1,800, 60,000-ը հասնենք, 10 րոպեվա մեջ 65,000, հասնում ենք $7,000, ովքեր են այն մարդիկ, որ $7,000 հիմա դոնեյթ են անում, դարձնում ենք $65,000, մայստրո մի հատ լավ բան երկի, հա, մի հատ լավ բան, ես համոզված եմ ես անգամ 7,000-ը այսպես տալու են ժողովուրդը, Ես վստահ եմ 7-ից ավել անելու 7-ից ավել ալինելու, գնացինք Երևանի գիշերներում լուսերս է գլորում Հեռավոր առանցանում Արծաթերի ծոնում Երբ միանակ եմ ես լինում Կարում ասել ինձ վերում Եվ ուշելիս լապած այգում Ես ացանից եմ համիրում Իմ ուշելի ահնատակ ժնդանում Փողեր տասնու կիսադեր բելով Ես հոգնեցի ստխուր կավատում Ու չկա ազատում իմ կնքուշ սևատեր Իմ կնքուշ սևատեր Դու ինձ ես խորել Ոյսպես հերացել Ասադեմ ով ես որ Բացունազրացան ժողովուրդ ջան, շարունակեք, 5,000 էլ Լուր հարաշում Ես հեռացել եմ ինձան Ես ատեն չեմ ճանաչել Իսկ ինչ ես կորսել այստեղ Ինչ ես մեկում այս կողմերում Ես եմ երազնում կորսել Երևանի գիշերներում մի րոպե Ձայնապլան ու այս հիմերդին Մենք կորսեցին կարխավետ իմանգին Մի օր փակվեց սենյակի դուռին Ու շարվեց մեր սիրո այպին Իմ կնքուշ սվահել Հարետա հանգստացի Դե չես ասև ծուցակ ես էթում Դու ինձ ում ես հորել Ու այսպես էր ասել Ասալ ում ես հորդել
ինչ ես պասպես լուր հարաչում, ես հարացել եմ ինձանիտ, և ինձ արդեն չեմ ճանաչում, իսկ ինչ ես դու փորձել։ Ժողովուրդ ջան, գնացեք Տիգրան Ասատրյանի Instagram եւ donate արեք։ Իսկ ինչ ենք մենք փորձել այստեղ, ինչ ենք փնտրում այս խովեկում, մենք մեր կարոտն ենք փորձել Երևանի գիշերներում, իսկ ինչ ենք փորձել այստեղ, ինչ ենք փնտրում այս խոմերում, մենք մեր անցյալն ենք կորցել, Երևանի գիշերներում։ Բրավո։ Հիմա տեսնենք Ժորջան 63,000, 2,000 մնաց, 2,000 ով է տալիս, ես միշև ծափերը դադար են $2,000։ $2,000 Սակոյի կողմից 65,000, բրավո։ Okay։ Միած ստուգեք էլ, ինտեղ ուրիշ ռեսիդներ չկա եկած։ Ժողովուրդ ջան, գնում եք Տիգրան Ասատրյանի Instagram-յան էջը ու donate եք անում։ Գնացիք Ժողովուրդ ջան, 2700 հոգի ստեղ կա։ 2900 հոգի ստեղ կա, Ժորժ, ընդամենը 747 Աշալույսը Անցիրա եկա Ոչամ բանոր Էլ ինչ ես կանգնել Ինձ նմանոր Անցիրա եկա Ոչամ բանոր Էլ ինչ ես կանգնել Երազում եմ ափի նստած ուշ յարիս աչքերս թած հոգիս բաբա կյանքս ատակ ժանս առանց Թափարում եմ ես անտարբեր Ախնես կարող եմ ես ապրել Միշտեր առանցել Անցիր անգետա Քո ճամփանով Էլ ինչ ես կանգնել Ինձ նմանով Իրարե Անցիր անգետա Քո ճամփանով Էլ ինչ ես կանգնել Ինձ նմանով Էլ ինչ ես կանգնել Ինձ նմանով Էլ ինչ ես կանգնել Ինձ նմանով
$245,800 $200 ու 65,000 դզմա Ժորժան մի հատ էլ $200 սպասում ենք $200 $65,000 Դե կեսի գրում եք, չէ ժողովուրդ ջան $200 2000 սակոն Հա գրում ա Գրեք էտի Տեսակ որ մեր այս մեծ և սուրբ գործին նաև չեր կարող ուղղակի չմիանար մեր լեգենդը ձեր լեգենդը ով 50 տարի և ավել իր լուման ունի, իր ամագը ունի մեր հայ մշակույթի մեջ ես վստահ եմ, որ 10,000 չէ, 20,000 չէ, 30,000 ավել զույգեր ամուսնացրել է, կազմել է ընտանիքներ և բազմացրել են այսօր կամ կան զույգեր, որ կպրտում են ընձին Չկան, Հարություն ջան, դա կապակի ձևով, բայց բոլորը ամենակարևորը քեզ 65,000 անցանք, Ժողովուրդ ջան մեծարում են, պաշտում են և դու ունես քո մեծ լուման և ասեմ սիրելի հայրենակիցներ, մեր լեգենդը ինքը համեստորեն բնականաբար չի սիրում ոչ ասել բոլոր այստեղ կատարվելիք բոլոր դրամահավաքներին իմացեք, որ անպայման ինքը ունի իր լուման և իր ներկայությունը միանշանակ փոխում է շատ մեծ եղանակ ի օգուտ մեր Արցախ աշխարհին, մեր Հայաստանին։ Նորից փորձեք, սա դեռ սկիզբն է, ինչ որ մենք այսօր անում ենք մեր Հայաստան աշխարհի համար, մեր Արցախի համար, մեր սահմանում կանգնած քաջ տղաների համար։ Նորից մենք խոնարհվում ենք եւ պաշտում ենք քեզ։ Տիկո ջան, Ժողովուրդ ջան, սեր ժամանակները մեր անձնական ինչ որ մենք ունենք, պետք է թողնենք մի կողմ։ Հերս ասում էր տղաս քեզանից բարձր մի բան գոյություն ունի, քո անձից ով ես դու գոյություն ունի, որ դա հայրենիք, ազգ ու ես պապայի հորս ասածներով շարում ու եկեք մենք Իշան ժամանակ ամենասել, եկիք էլի Մի հատ ուզում լավ, մի հատ էլ մեր լեգենդը երգի, ես կողքը նստեմ այս անգամ, չնայած ես Արմենջիկի պես չեմ կարում երգեմ, բայց լավ նկարում եմ լայվ։ Ուրեմն մենք ունենք 65,000, այս երգի ժամանակ դառնում ենք 70 Ժորժ ջան, ուրեմն զանգում եք ձեր ընկերներին հարազատ են, քնից հանում եք ու ասում եք, սենց բան Եզակի երևույթ է և մեր Փամբուկ մեկ էլ Քրիստի Oh my God Oh my God Այսօր դոնեյթ արեք Ինձով գիշեր է մեկն ինձ հիշել է Նա ինձ հիշել է անհուշելին Նա իմ հույսը անտարակ հույսը Նա իմ հույսը կեզ հիշելին Նա իմ հույսը անտարակ հույսը Եկել է, վախտիս մեկել է, կյանքսել թեկել է, ինքն իր վախտին Բայց արդեն ուշ է, ուշը վշուշ է, սերեկան կուշ է, ես գիշերի ելյաններ Արի ինչ ես կամնել, ինչ ես հիմար, ժպիտով կարասել Սա Երևանն է, այստեղ դու տանն ես, քեզ սպասում են Դեռ կեզ գիշերին ու կամ կեզ սիրում են կամ կուր կվրդում են Ես շեստում են անհուշելի ինձով գիշեր է մեկն ինձ հուշել է նա ինձ հուշել է անհուշելի նա ինձ անտարակ հույսը նա ինձ հույսը կեզ գիշերին Արի ինչ ես կանգնել Ինչ ես հիմար ժպիտով կարասել Սա Երևանն է այդտեղ դու տանն ես Քեզ սիրում եմ դեռ քեզ հիշելի Քո վերջին մյուսը նա
հանգիստ է ու կես սպասում են դեռ կես գիշերի Բրավո, շնորհակալություն մայստրո ջան, հիմա գնացեք մի քիչ հանգստացեք եւ ես այս այստեղ եմ շնորհակալություն Երևան երգի համար շատ սիրեցի, որտեւ ես Երևանից եմ, ես կարոտել եմ իմ Երևանը եւ սա հատուկ է բոլոր սփյուռքահայերի համար, ովքեր Երևանից են եւ կարոտել են իրենց քաղաքը։ Այսօր ես ուզում եմ հիմա իմ այստեղ բերել Էդգարին, որտեւ մենք շատ հետաքրքիր անակնկալներ ունենք, էլ ինչպես հասկացա։ Այն չենք, այնտեղ չենք նայում։ Այնտեղ ենք նայում։ Այս լայվը բերում ենք մոտիկ։ Այս լայվն էլ տալիս ենք վռամ։ Վռամջան միացի մեզ, եթե ուզում ես։ Ուզում ես վռամը թողա ես նկարեմ։ Գնա վռամ ջան։ Վռամջան մենք նորից միանանք Լուսին, հա, որտեղ եւս մեկ անակնկալ ունենք։ Ժորժ ջան, այստեղ 3000 հոգի նայում է։ Ես համոզված եմ, որ 3000-ից ոնց է կլինի 1000 Ամերիկայից են։ Խնդրում եմ գնացեք Instagram Տիգրան Ասատրյանի էջ եւ սկսեք հանգանակություն անել։ Երբ որ Մարկալենը հանել էինք live action-ի, այնտեղ կոմենտ էր եղել մեր ընկերները մեզ ուղարկեց մեր ընկերներից մեկը մեզ ուղարկեց screenshot-ը, ես ներողություն եմ խնդրում Daily Dose ընկերությունից, ով որ արդեն բիթեր արել $4000 այդ Մակալենի համար, բայց մենք չէինք տեսել կոմենտը եւ վաճառեցինք այստեղ Մայք Սարյանին։ So ես կապնվեցի Լուսինեի հետ եւ ասացի, որ սենց իրավիճակ ստեղծվել, մենք վաճառել ենք դա, բայց մինչեւ այդ կոմենտ ա եղել, որ $4000 մեկը դոնեյթ անել դրա համար եւ ռիսիպտները ուղարկվել ա երկուսի, խնդրեմ կարող եք տեսնել։ So եւ Լուսինեն մեծահոգաբար ասեց, որ նրանք դոնեյթ կանեն երկրորդ սեթը։ Բրավո Լուսինե ջան, շնորհակալություն։ Ոչ մեկին չնեղացնենք, so այս պահիդությամբ ունենք երկու օրգյոտ գրեց այդ նույն սեսը։ Այս մոտ է հեռախոս, այս թուրքերից են բլոկ արեք էլի։ Ամեն մեկը $4000։ Լուսյան, go ahead։ Հեռախոսը տուր է։ Էս իմն է։ Yes, I'm so glad it worked out. So right now instead of 4,000, we have $8,000 donations, and we're gonna give each one a set of Macallan, which is gonna be one for Mike Sarian and the other one for Dave. This is great. Which is amazing. And you said you'll drop it off tonight. yes, please drop it off because they're gonna pick it up from here. So the other thing that we had as a live action piece was the cross. Which guys, I'm going to read the description for the cross. This is very important. So it's a one-of-a-kind jewelry piece engraved with special letters symbolizing the history of history and the spirit of Armenia with pomegranate. It's 18-karat gold with diamonds, and it's only one-of-a-kind made. And if you look closely, I'll show you guys. It looks like a cross made from pomegranate because it has a lot of red inside. Ուրեմն նռան գույնի է, ժողովուրդ ջան, ադամանդներով, շատ գեղեցիկ խաչ է։ Բեթ ենք անում, ժողովուրդ ջան, բեթ ենք անում։ Start bidding from 5,000. 5000-ով բեթ ենք անում։ Because it costs 4,000 just to make. Yes, so just to make. So if it costs 4,000 to make, then it should go for like minimum 6 to 7. So let's start with 5. Yeah. I do apologize again because it's a lot happening here, guys, and we usually pay attention to every single detail, but we missed a couple of comments and we didn't notice the situation with the Macallan, but we will definitely... I'm just glad it worked out. Yes, so that's wonderful, but we'll definitely keep an eye on the comments. If anybody wants to comment and get the piece for $5,000, so we are looking at the comments. We're starting with $5,000. Մենք սկսում ենք $5000, ցեցեք, գինը բարձրացնել ժողովուրդ ջան։ So much. She said if you look at it from close up, it doesn't do justice. The pictures, the details are so beautiful, and it's a one of a kind. So it's definitely worth it. It's definitely worth it, and it's a beautiful cross.
Beautiful Sikanna. great jewelry. So let's go ahead and get started. Let me actually text someone who I know who like the piece. Let me see. One of my friends will get it. As Edgar is going and trying to get one of his friends to come into the auction, let's go ahead and move the auction forward. You're starting at 6,500? We're starting at 6,500. Oh, մեկը հենց նոր 6500 բեթ արեց։ Can we have someone pay attention to the comments? Arnajan, please. If you can see somebody's... I'm looking at the comments, I'll let you guys know. Yes, pay attention, I don't want to miss this one again. I want to actually say that you said 65 or 55. Rose paid 5,500. 5,500 gross paid. Okay. 6K. Okay. We just got 6K. We just got 6K, guys. We have a 6K number. Wait, at least 10 grand. You guys are hearing this. Come on. 10000 ժողովուրդ ջան, 10000 գնացինք։ Okay, let me say something. Who donated 6? It was daily dose? Daily dose. Okay, thank you, team. Thank you so much, brother. We appreciate that. But we want to sell it for more, so... we gotta get the... Ով է տալի 7000, ով է տալի։ Beats only. Beats only, that's it. She said they can bring it to you guys in 30 minutes. So the cross can be here in 30 minutes. 7K. We just did 7K. 7K, okay, մեկը տվեց 7000։ 7K, come on. 7K with... Ով է տալի 8000, 8000, guys։ This has to go at $10,000 minimum. Say it has to be 10 minimum. So keep up the bids coming. Come on. Okay, let's see. The daily dose at 7. Daily dose at 7. There's 8K. We just got 8K. I see... 8000։ We just got 8K. Հաղթելու են, գնացինք։ Guys, keep in mind you are getting a one-of-a-kind cross. It's a gold diamonds. It's a beautiful piece. You guys saw the picture. It's a beautiful piece. I'm going to show it again. We want to sell it for much more. We don't want Ով է to... տալիս 9000։ Daily dose, come on, you can do 10. We got 9K. We got 9K. Հաղթելու ենք տալիս է $9000։ $9,000. I want to see a 10,000 number here. I want to see a 10K. Go ahead, guys. 10K. Give $9,000. Someone said $9,000. I want to see $10,000 for this piece. Someone got 10? After doing 9? Okay, we got 9. to go to 10. You guys, this is worth way more. We've got a few 9s. We can get to 10. We can get to 10. We have a few 9s. We got to go to 10. At least 9,500. So we have 9,000. 10K։ Who donated 10K? Okay. Hovon, Aaron, 10K։ Beauty combo, 10K. Who can do 11? Okay, we want to get 11. $11,000. 10K final offer. For a one-of-a-kind cross. Հաղթելու ենք 11K։ So we got 11 for We got 11K. We just got 11K. We want to go to 12. Let's go to 12. $12,000. I want to see 12,000. Ժողովուրդ ջան, կարակ 11000 գնացինք։ We already have 11,000. Նույն է, 11000։ No, we have 11. Ով է։ 12 ժողովուրդ ջան, 12։ 12,000. We're going for 12,000. Beautiful piece. It comes on a very important day for you. It comes with the history behind it. So come on. 12000 George, you can do it. Go, come on. 12,000. We're going for 13. Who gave 12? I want to see the name. We have to. $13,000 from Hospital. We are going for 14,000, guys. $14,000. 13 տվող եղավ, 14, գնում ենք 14, ժողովուրդ։ Yeah, make sure it's not. Make sure it's not. Yeah. No. Take a picture of the last and the previous donation, guys. Who donated 14 and 13? Both accounts. So $14,000. We have 14, right? Yes, it's 18 karat gold, correct. It says, okay, there we go. 23 grams, 18 karat gold. Make sure it's confirmed. Do we know who donated the 13? 13 was հաղթելու ենք, page հաղթելու ենք։
Okay. Okay, guys, give me 1 second. Before we get there, we're getting text message. 15k, էլի հաղթելու ենք, էլի նույն էջն է։ 15K. Okay, can somebody check that account? Yes, I want to check that account. Gurgen եմ բան անում։ Before we get to that account and check something, guys, I'm getting text messages from people saying that himnadram.org website is not working. If that's true, please comment below. Let's see if that's right or not, because people are trying to donate and they cannot. I don't know if that's correct. I don't have the access right now, but please check and let us know. Okay, then go down and see who donated. 13,000 beauty age-ներ տալիս։ Okay, can we have that account, Beauty Age? Can somebody message the account Beauty Age, guys? It's okay, no worries. We still have 13,000. Don't. It's all good. We have 13,000. Can we message the beauty account? What is the account for the What's the name? Someone said to show the cross again. Okay. Մի հատ էլ ցույց տանք։ Շատ սիրուն խաչ է Ժորժան։ Piece of art. It's a beautiful, beautiful cross, all gold with diamonds, red enamel inside that symbolizes pomegranate, diamonds all over, handmade, one of a kind. Շատ սիրուն խաչ է ժողովուրդ ջան։ So we already have $13,000 for this cross. We want to go for 14. Who is giving 14K for a beautiful piece, one of a kind piece, guys? Go ahead. We want to see the numbers. Did you message the beauty account? I'm trying. Gurgen, did you message the beauty account? I'm working on that. Let's get the confirmation for 13 and let's go ahead. If we're doing for more. 13,000, we have 13,000. 14, Tico Karapetyan, 14. Tico Karapetyan, 14,000. Tico Karapetyan. Okay, we got the 14,000 confirmation. Okay, let's make it a $15,000 and let's call it a day for this. Do we know who's 14,000? 2, 1. Tico Karapetyan, 14,000. Okay, we have 30. Okay, somebody just texted me and said if it didn't go for 14, they are paying 13,500. One of my friends is paying 13,500. I have that confirmation. If we can sell it for more, but we do have 14 there, right? Կարապետյան Տիգրանին հա, yes, 14, մի հատ Okay, չեք we արել have 14,000. Can we get 15,000 for this cross, guys? Keep in mind, you are getting the beautiful one-of-a-kind piece, and the full amount goes to Armenia and Armenian Fund. And guys, this is for our soldiers. Please donate. This is for a Somebody good said cause. something about 500. 14,000. There we go. Tico Karapetyan, 14,000. He just put that on 14,000. 14,000. 14,000. Ekek Mad at the account in the shank. Please take a picture and let's contact them right now. Let's get some. Okay, what we're gonna do, we have Ozzy here, they have to provide the credit card, we can charge them right now for Armenian Fund, and we can deliver the cross or we can pick it up from here. They just made a request from Tico Karapetyan's account. Please accept it. It's from Gurgen, so that you will be in touch to be able to make your donation and pick up the cross. What is it, Luz? This is on it for that. Oh, hi. Thank you so much for the donation. It's beautiful. Thank you for all you do for Armenia. It's amazing. Please. We got... Այդ աղջիկը պապանա սարքել այդ քրասը։ Մենակ սարքելը 4,000 արժեց է, էլ չեք ասում ադամանդները։ Մենք ենի արդեն բետ ունենք վրեն 14,000-ի։ Okay. So, Tico Karapetyan, please accept the message. Նվարդ Նազարյան said 15,000. 15,000, Նվարդ Նազարյան. 15,000. We have 15,000. Navard says 15,000. Okay. Can we take a picture of the account and contact them right now? We have to charge the card and then the cross can be picked up. Նվարջան, մի հատ էլ գրի. $15,000, guys. This is amazing. We are selling this piece for 15. Who was it at 15,000? But let's push it to 16. Christina, who was it at 15,000? Նվարդ. At this point, it doesn't matter what the retail is. We are selling a cross. It's a priceless piece. We are donating money to Armenia. So forget what the retail is. Բոլոր գրում են Նվարդ said. So we have $15,000 right now donated by Navart Nazarian. Thank you, Navart Nazarian. 15K. We want to sell it for 16.
Who is paying $16,000 for this piece? Going once. Going once. Don't rush it. I'm not rushing it. He wants me to slow down. I'm slowing down. So we have $15,000 for Navart, but we want to sell it for 16. So guys, you guys have a couple of more minutes, and we're gonna change to another. Himnadram.org is down, asum I են. know a lot of people are texting me saying Himnadram.org is down. I don't know if that's correct. I'm getting so many. Armenian fund-ով թող գնան donate անեն. Check. Can somebody check right now? Himnadram.org is it down? I'm getting tens of. Himnadram.org-ը ասում են, որ խնդիրներ ունի, Armenian fund-ով փորձեք donate անեք, Ժորժան։ Make the last bid of $15,000. You have a request from Gurgen Bakırçyan. Please accept the request. So they'll be able to contact you and take care of your monetary issues, and you'll be able to pick up the cross in 30 minutes from the address that they'll be able to provide you. They can bring it and drop it off. If it's in the LA area, they can drop it off. Perfect. Somebody said 7,500? No, I think that's before. Oh, okay. Himnadram is down. So Himnadram.com is down. It's Armenian fund. Հələ Armenian fund-ը նայեք։ .org, yeah, himnadram.org. Himnadram.org. Make sure it's Himnadram. Himnadram. Մեկ էլ հատ Armenian fund-ը նայեք։ Oh, yeah. .org. No, that come card. And this one is all set. I can get a receipt, so for every $20 that they donate, Armenian fund is open. Should we just live auction the piece and see how much we can get? Okay, եթե guys, Yeah, I mean, let me announce something, guys. So we just got the confirmation that Himnadram.org is not working. It's down. So please. but Armenian fund is working. Okay, so please, do not donate to Himnadram.org right now. You can donate tomorrow, the day after. Right now, the website is down. So you guys have to... Այստեղ ասում ենք, որ himnadram.org վեբսայթը չի աշխատում, բայց Armenian fund-ը աշխատում է։ Եվ մենք այդ խաչը, որ վաճառում ենք, auction ենք անում, վաճառեցինք $15,000 Նվարդին։ Հիմա չեք ենք անում, որ ինչպես դա հասցնենք նրան եւ վերցնենք չեկը եւ տանք նրան 30 րոպեմ այդ խաչը։ Նաև Լուսին դոնեյթեր արել 4 սեթ մաշկի խնամքի, մեկը վաճառել ենք 4000-ով, հետո պարզվեց, որ բեթ էին արել, ինչ որ մեկը կոմենտների մեջ 4000 եւ Լուսին երկրորդն էլ նվիրեց, որ եւ եղավ 8000 մենք դոնեյթ արեցինք եւ նաև խաչը 15000։ 4477. Call us, text us, and we will charge you for the receipt, the check, and the cross is yours. Thank you so much. Thank you for all your... Մեկն էլ donation արեց նոր $2000։ So what's the other item? So what's the other item, Bruce? Well, before we go on to the envelope, did we make any connection with the person that did the 15,000? They never. Նվարդը։ No, what about Kiko? Nope. Okay. We will work on it. We have the $13,000 donation, 14 and 15, all 3 accounts, right, guys? Okay. We will get there and we'll get the money and the cross will be sold. That's not a problem. So we don't have anything else loose, or we do? I think you mentioned something else. The images I was showing you was for the $20. They can't. They don't want to. We've got a bunch of stuff. Joseph Colors. We've got Matchbox. So there's a lot of stuff in there that's worth over $1,000. So if they continue to donate here at $20, send me a copy of their and I'll enter them into the. Sounds good. Thank you, Lucian. Thank you for reconnecting. We love you. Thank you so much. I made a video for the soldier. So I'll send it to you. I would love for everybody to watch. Որտեղը գրեց, որ 15000 donate արել Ժորժան։ Նվարդ Նազարյանը հենց նոր donate արել, հեսա։ Գրել է իմ մոտ $15000 հենց նոր donate արել։ Text արա։ Նվարդ ջան, receipt-ը text արա, խնդրում եմ,
ուրեմն 818 878 8000 համարին 818 878 8000 համարին եւ մենք հենց հիմա նվարջան կես ժամից կբերենք այդ խաչը ձեր տուն եւ ադրեսը քո գրի ռեսիդի հետ Okay, Lucian, we are getting the receipt for 15,000. I will text Good job Navarjan, thank you very much. You have the address. Send somebody, yes, drop it off and it's done. Thank you so much again. That's awesome. That's awesome. Thank you Navarjan, thank you very much. We're sending you all the love. Thank you Lucy, thank you. Ապրեք Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ ուզում եմ նաև նշել եւ ասել որ armenianfond.com եւ ուզում եմ նաև ասել մեր լավ ընկերը Real Sound Studio-ից .org armenianfund.org Այս պահին նաև ասել մեր լավ ընկերը Real Sound Studio-ից Ռաֆիկ Ծատուրյանը զանգարեց եւ նվիրաբերեց $2000 Շնորհակալություն, Ռաֆո ջան։ Մենք փորձենք միանալ մեր մյուս ընկերների, մեր հայրենակիցներին, որ ուզում են այս պահին մեզ միանալ։ 70,000 ժողովուրդ ջան։ Ունենք 70,480։ Մի րոպե Տիգրան ջան, մի բան էլ ասեմ։ Ողջույն Անի ջան։ Անի ջան, մի րոպե կներես մի հատ հայտարարություն անեմ, Լուսին ուրեմն ասեց, որ ինքը $1000 սքինքերերով ռաֆլ անելու, վաղը ասեց, թե երբ ասեց։ Էդգար երբ ասեց, վաղը, չէ, վաղը, ուրեմն եթե հիմա դուք շարունակեք $20 դոնեյտ անեք, ռեսիդները ուղարկեք Լուսին կամ մեր համարով 818 878 8000 818 878 8000 այդ համարով $20 ընդամենը ձեր անուն դրվում է ռաֆլի մեջ եւ վաղը խաղարկվելու է $1000 մի քանի ուրեմն նվերներ եւ դուք այդ համարը պիտի ուղարկեք կտրոնը կամ Լուսին կամ մեզ որ մենք փոխանցենք Լուսին ուրեմն ժողովուրդ ջան գնում են դոնեյտները ուրեմն 7000 70000 այստեղ ունեն $20 ընդամենը $20 եւ ձեր անունը կդրվի այս պրիզների մեջ շնորհակալություն Ողջույն Անի ջան Բոլորս նույն տրամադրության, նույն նավի մեջ ասեմ, Անի ջան եւ բոլորս այսօր միմիայն հիմնադրամի վրա Իսկ ասում միլիոն հոգի ստեղ ստանում, չի աշխատում, ցայլում դոնեյթանում չեն։ Հա հիմնադրամը շատ են դոնեյթանում, քրաշ ա եղել։ Թուրքերն են արել։ Շատ լավ տրամադրության մեջ եք եւ սկզբից ժամը 6-ից ձեր հետ եմ։ Շնորհակալություն։ Շատ լավ անցնում ձեր երկելը ամեն ինչը իսկականից 470,000 Ավելի շատ Անի ջան Միասին Միջև առավոտ Ես վստահ եմ որ նաև այս պահին հենց քո հետևորդները ովքեր որ կան վստահ եմ կոչ կանես եւ դու էլ բավականին ունես հետևորդներ 1.3 միլիոն հետևորդ ունի մեր անի սիրելի հայրենակիցներ այս պահին էլ վստահ եմ որ հենց հիմա քո բոլոր հետևորդները նաև շեր կանեն post կանեն որպեսզի միանան մեզ մեր մյուս ընկերները մյուս հայրենակիցները եւ ամենակարևորը որ Ես տեսնում եմ աշխարհի տարբեր անկյուններից բոլորը ուզում են իրենց դուման, իրենց աջակցությունը բերել այս սուրբ գործին։ Ուզում նաև դու խոսես ու խոսես։ Այո, Տիգրան ջան, միանգամներն ասեմ, if you are my follower and you came on this live with me, you guys saw that I'm posting about this live since 6 o'clock. Please share with your friends, you guys. Please keep sharing. Let's put the green check marks. You guys know the drill. Anything that your heart desires, you guys should donate. But let's please get these numbers up. We have about 2,500 people here with us now. We have 853 donations. Asking everyone to please donate, honestly, whatever your heart desires. It's for Armenia, it's for our soldiers, it's for our country. Դեռ այստեղ են կանայք ջան, երբ որ կարողանաք դոնեյթ արեք Ժորժ ջան։ Տիգրան ջան, ես ուզում եմ որ ուզում եմ անպայման մի ձևի օգնեմ այսօր ես մտածել էի մի հատ հետաքրքիր մի բան
որ Խնդրում եմ բոլորը դու շատի լսեք անին, մի լավ գաղափար ունի, բոլորս լսում ենք քեզ Անի ջան։ Առաջարկ ունեմ Տիգրան ջան, եթե ստեղ բիզնեսներ կան, որ իրանց բիզնեսը կուզեն, որ ես ռեկլամ անեմ, ես էդի կանեմ donation-ով, Տիգրան ջան, քո live-նա դու ասա ինչքանով կուզես այդ բիլը սկսես, իմ համար կապ չունի, այնքան որ բարձր donation-ներ լինեն, ես իմ story-ների վրա կարամ բիզնեսներին ռեկլամ անեմ կամ եթե շատ լավ ավելի մեծ գումար լինի, կարանք ֆիդի վրա հետաքրքիր վիդեո սարքենք իրար հետ ձեր բիզնեսի հետ կապված։ Ես կարծում եմ մյուս ծրագրին, որ մենք նորից բնականաբար ես ամեն ինչը դեռ սա սկիզբն է շարունակելու։ Անա ջան, եթե $1500 ուղարկել եք, որ իրար հետ նաև նախաձեռնենք հաջորդ 15000 ասեք ուղարկի $1500 receipt-ը, confirmation-ը կամ screenshot-ը ուղարկեք, ուրեմն 818 878 8000 համարին 818 878 8000 Նվարջան 15000 receipt-ին ենք սպասում, որ խաչը բերենք, խնդրում ենք ուղարկեք receipt-ը ձեր donation-ի, որպեսզի տեսնենք եւ խաչը բերենք։ Իրոք այսօր բոլորը կենտրոնացել են մի գաղափարի շուրջ։ Ես այս պահին ուզում եմ նաև կանչել իմ ընկերոջը հենց Էդգարին, այս ճյուղով ավելի Էդգարն է, որ շատ աշխուժ, հիմա ինքը այդ ամեն ինչը կանի։ Անի ջան, հայ։ Տիգրան ջան, հայ։ Էդգար ջան, ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Ինչ ենք անում, ճիգար, հələ ասա տեսնենք։ Էդգար ջան, մտածում եմ sense մի բան։ I'm thinking անգլերեն է կարամ ասեմ. I'm thinking of doing free, well not free, with donation. Լուսիս Instagram-ը ոնց է։ Of story promotion. So this is obviously something that usually goes through my management. But obviously, because this is a completely different case, we're going to put that aside. So with the right donation, if you are a business and you would like for me to advertise your business, we can do story 3 or 4 posts within, let's say 3 or 4 weeks. So once a week, I can advertise your business on my story. Thank you very much. Տիգրան Ասատրյան տղան է, by the way. Kind of like 3-4 weeks so that it's kind of more active and not just one time and that's it. And then if it's a bigger donation, we can also do like a feed post where I can make like a video with, I don't know, if you have a product, if you have a business. Էդգար ջան, Լուսի Instagram-ի էջը ոնց է, հարցնում են։ Makeup by Lucy. That's what I want. So if anyone has a business here that would like something like that, I can definitely offer that through my Instagram, of course. I think that's a great idea, but if I'm not mistaken, you're also in makeup industry, right? So you're not only doing makeup, but you're also makeup line. You have a makeup line, if I'm not mistaken. I have a makeup line, I have a cosmetic line, and I also have a makeup school. Okay. So I can also do another option if you guys would want to take my next class. Which the next one starts. I think that would be a very nice option for a lot of girls who are interested in makeup. You know, this young generation of girls that are so passionate about that. So I think that's going to be an amazing opportunity for them to get that and also get to know you. Get a master class. Արեք, ռեսիդները ուղարկեք, նվագեն, անպայման ռեսիդը ուղարկի 15000-ի, որ մենք ուղարկենք ուրեմն քո խաչը եւ գա քեզ հասնի կես ժամվա ընթացքում եւ հասցեդ գրի 818 878 8000 շնորհակալություն by the way donation-ի համար եւ Անա ջան $1500 համար իլ ռեսիդ ուղարկի այդ նույն հասցեով եւ մենք հիմա քոնը ստեղից կնշենք do a big donation, you can join my class starting 10 a.m. tomorrow. Wonderful. Then let's start the action for this. So, what do you think will be the fair price to start the bidding? The starting bidding. Մի քանի հատ ուրեմն action ենք ուզում անենք, որ գումար բարձրացնենք. So, I don't want to put a price on anything. It's usually 2,500, so I think we should at least start at 2,000. Yeah. Okay.
So let's start with 2,000. The starting bid will be the full session and the promotion and the class of the makeup that you just mentioned. Am I right? Yes. It's a full package. So we can just do it's only from now. So we can do the makeup course, which again you will get the whole makeup kit as well, which is actually worth like probably over even 1,500. That's completely on me as well. Everything is on me. Just with the donation, of course, and that's for 4 days, and you get certified by me and teach you all my techniques. You can get that kit and start your makeup career. And then that's how we have the 2,500. Okay, we just got 2,500 if I'm not mistaken. I would love to have somebody standing in front of the TV so we can capture the donations and follow with them up. So we need to follow. 2500 նոր բեթ եղավ։ Okay, we just got 2,500. I want to see $3,000 for this package. 3000-ով կտա, 3000 Ժորժ ջան։ Much more than $3,000, but let's just go for 3 right now. Who is ready to pay $3,000? I mean, I'm not interested in makeup, but just to be in the same room with this beautiful lady, I'll pay $3,000. So who is ready to pay $3,500, guys? I want to see. Ջանգլերեն ենք անում, որ կարողանանք փող բարձրացնենք, ժողովուրդ ջան։ Ուրեմն մեր այդ մեյքափ արտիստներից մեկն է, որ իր դպրոցն ունի, վայ։ Ինչի՞ սենց եղավ, նայողություն։ Ահա։ And to also get promoted by her page, I think if I'm not mistaken, you have over $1 million followers, right? Right, 1.3 million. What is who? Նվարդ Նազարյան, 15000։ I have to just for 1 second say something because I have to keep the followers and people who are currently online. Նվարդ ջան, շնորհակալություն։ Քաղցր ջան։ Խաչը որը մենք վաճառում ենք $15,000 եւ փորձում ենք կապ հաստատենք այն մարդու հետ ով գնել էր, մենք կապը հաստատեցինք, ուզում ենք դες update անենք եւ տեղեկացնենք, որ հենց նոր ստացանք receipt-ը text-ով $15,000 եւ այդ խաչը ձերն է։ Շնորհակալություն Նվար ջան։ Շնորհակալություն Նվար ջան. Thank you for your generosity. Luz Jan, makeup by Luz, please send the cross. You have the address. I just texted you the address. Have the cross to be delivered to this address and we can give it to Nabar either tonight. We are still here, we will stay here, or tomorrow. She's coming right now. Beautiful. So back to our conversation. Who is ready to pay $3,500 for this amazing opportunity? I want to see. Ով կտա $3,500 Ժորժ ջան։ 3,500 ջան, Ժորժ ջան։ Հատ եկեք ճիշտ հասկանանք։ Էսի շատ լուրջ package է։ Ես զարմանում եմ, որ դուք ակտիվություն ցույց չեք տալիս։ Համ 1.3 million followers, համ shout-out եք ստանում, getting posted in her IG stories for over a week, you said? No, that's different. That was just 2 options I was giving. If there is anyone that has a business, they can. That's what I'm saying. Should we do a combination, Anjan, or should we separate them as a two? It is separate. Okay, so we're doing the makeup situation right now. We have a 2,500. We can do that. I'm okay with it. Նազելի ջան, okay, տունը պետքա վաճառվի, որ հետո բան անենք։ Ռուսաստանում է, չէ՞, տունը, խոսանք դրա մասին։ Այս պայն Ուղարկեք Աննա ջան 818 878 8000 համարով։ 2500-ը ասել են 3000-ը Տեքստ արեք 818 878 8000 Մենք շատով ծախենք ես 3500 Եթե ես հիմա donation չտեսնեմ ստե 3500 ստիպած ես պիտի զանգեր անեմ արդեն Էսի լավ չի զանգելու եմ հերթով ասեմ donate անեք Դուք մարդու եմ գործունեք զգույշ եղեք հանգարց հեռախոսը չվերցնի Եթե վերցնեք դեպի միջև 10,000-ի հասնեք Կարա շատ քանդող դրա Քանի լավ է 3.5-ով արեք էսի քանի ծանր չի նստել ձեր վրա Ժորժ ջան ուզում եմ տեսնեմ donation-ներ Խնդրում ենք ձեր donation-ը Keep in mind this is not for me not for you Instagram-ով եթե Մոսկվայից եք ժողովուրդ ջան կարող եք գնալ Instagram-ի մեջ փոխել setting-ների մեջ գրել USA Հետո գալ Տիգրան Ասատրյանի page ու փորձեք donate անենք տեսնենք կստացվի It's Wow she it's a he Thank you team Thank you so much
Thank you, brother. We appreciate that. I'm gonna get that 3500. Daily dose ասել է, ով որ 3500 տա, ես էլ 3500 իմ կողմից double կանեմ։ Nobody can run from you, Anijan. Phone numbers, Չէ, Instagram-ում ժողովուրդ, Instagram, Տիգրան Ասատրյան։ Արդեն բանը ստացել ենք խոստումը։ So հիմա եթե $3500 մենք կարողանանք այս package-ը ծախենք, թիմը 3.5-ը double անում։ Team John, thank you so much, brother. That will be okay. That will be amazing. So if we can do that, that will be great. Ժողովուրդ ջան, ստե չկա որ 3500 մեկը 10 աղջիկներ։ Okay, հələ մի րոպե քնել ենք։ Մի րոպե։ Էսի հաշիվաստրուզը ջան, հələ մի րոպե։ Միած սպասեք, մեյքափը տղեկն էլ ռեկլամանում դրա համար, մի հատ էլ հելեք։ Արի հələ, արի, մի րոպե։ Մի րոպե, այս հարցը հանգիստ է սիրում։ Հիմա զանգ ենք անում, մի րոպե։ Զանգ ընկերոջը։ Զանգ ընկերոջը։ Աղջիկներ։ Հեռախոսը չի վեկալում, գիտի որ պետք է փող ուզեմ, սպասի։ Սյուզ։ Հայ կյանքս, լավ ես։ Լավ ցավը տանեմ, նայում ես որ լայվ եմ։ Գիտեիր չէ որ դրա համար եմ զանգել։ Okay, $3500 donate ես անում, անի package-ը առնում ես, $3500 ընկեր ունենք, որ double անում ենք դրից։ Համաձայն ես։ Okay, ցավը տանեմ, thank you so much, thank you, bye. Ինչքան? Okay, ստացանք $3500, okay։ Package-ը վաճառված է, thank you so much։ Daily dose-ը match-էր, չէ անում։ Receipt-ը ուղարկեք, please։ Մի րոպե։ Մի վարքյան, պետք է հերթով ամեն ինչ պետք է confirm անենք, որ հետո մարդիկ զանգում են daily dose-ին, մի րոպե։ Stop. Team John, what's up, brother? I'm gonna put you on a speaker. Ինչ անեմ, որ տենում ենք սենց պասիվությունա ստիպված զանգում ենք, so հենց որ comment Okay, Անա ջան, ես հիմա կգրեմ։ Եթե վաճառվի, double ես անում, ես 3500-ով իմ ընկերուներից մեկը առնում, դու double ես անում։ Thank you, Ցավտանեմ, thank you, Կյան, thank you, աղբերս։ Okay, ցավտանեմ, հա, եթե ճիշտ է չի անում մեծ donation չի ընդունում, կամ կարաս 2000 ու 1500 անես։ Okay, 2000 ու 1500 կամ 3500 չեք արա, կամ կարաս քարտը 10, մենք հիմա այստեղ charge կանենք, so it's up to you։ Երկուսն էլ ունենք, երկու option-ներ։ Okay, ուղարկի ցավտանեմ, thank you։ Thank you, Kes. Okay, guys, we got $7,000. Եթե հանկարծ ուզենան free promotion չէ, donation of promotion ուզենան on my page, կարաս ինձի հետո DM անես ու ասես մեկ ուզել է այսքանա տվել whatever, just send me a screenshot and I'll do it. Okay, ցավտանեմ, sounds good. I'll sell that too, don't worry. Էդի քեզի տանցեմ որպես option, story-ներն են, եթե ասենք option-ից ավելի շատ մարդ պիտի, 2 տանեմ, 3 տանեմ, okay? Okay, ցավտանեմ։ My chief corner said how much? We have to start with at least 2,500 because whatever I'm offering is worth 8,000 for just one set of stories, and I'm offering 4 of those. Okay. So 4 of the stories for 2,500. Yes. With the tripod link, but minimum 2,500 because usually each series is 8,000. So I'm just telling you my rates. But yeah. Okay. Thank you so much. Thank you. Thank you for everything you do. Շնորհակալություն Անի ջան։ Thank you Անի ջան։ Շնորհակալություն Անի ջան։ Bye. Bye bye։ Thank you. Շնորհակալություն։ Thank you։ Տեն ժողովուրդը հոգնած են, բայց ոնց որ տեսնում ենք, այս 75,000-ի հասանք, ընդամենը Ժորժան $100 պակասում, որ լինի 75,000։ Հիմա տեսնենք կարանք մենք
Արագ թվերը բարձրացնենք Ժորժան, եթե չէ, ուրեմն փակելու ենք։ Իսկ մենք դեռ ուզում ենք երկար ձեզ հետ մնանք, անակնկալներ ունենք, բայց եթե donation չեք անում ժողովուրդ ջան, այստեղ ժողովուրդը տեսնեք հոգնել են բոլորը, բայց եթե դուք չեք հոգնել, եթե դուք շարունակում եք donation անել, գոնե 75,000-ը դզենք, լավ, 75,000-ը դզվեց, Նայք, 2300 հոգի նայմա ժողովուրդ ջան, բայց ընդամենը 875 հոգի են donate արել։ Եկեք մի հատ բոլորս նորից մեր զինվորների համար, ամեն մեկս, մեր գոնե մի 1000 հոգի հիմա, ամեն մեկս $20, $50, $100 նորից մի հատ donation անենք մեր զինվորների համար, արդեն որտեղ օրը փոխվել է, հիմա արդեն ամսի 9-ը, ամսի 9-ի համար։ Այն զինվորների ովքեր այսօր Շուշին պահեցին, այս գիշեր մեզ հետ այսպես նստած, ուրեմն Շուշին պահեցին։ Եկեք հիմա իրանց համար ամեն մեկս հանենք մեր ուրեմն credit card-երը եւ $100 հենց հիմա 1000 հոգով $100 մի հատ donate անենք։ 2300 հոգի ենք։ Ես հենց ձեզ հետ եմ խոսում։ Տեսեք, հենց ձեզ հետ եմ նայում եմ ժողովուրդ ջան։ $100 հիշում եք չէ՞ սկզբից ինչ ասեցի, որ մենք հոգի ուրեմն մեր հոգին պիտի զարդարենք բարի գործերով, գեղեցիկ գործերով, որպեսզի կարողանանք ուրեմն բան անենք, Աստծո առաջ ընծաներով գնանք եւ նրան ուրախացնենք ու նրան ժպիտ իր դեմքին դնենք։ Այո, մենք շատ հավաքեցինք այսօր լիքը ժպիտ նրա դեմքին դրեցինք, բայց ուզում եմ որ մենք այդ ժպիտները շատացնենք Աստծո դեմքին։ Ուրեմն 1000 հոգի ընդամենը $100։ Եկեք բոլորս միանգամից donate անենք մեր այսօր Շուշին այս գիշեր պահած զինվորների համար։ Եվ մենք ունենք հյուր։ Ոնց հասկացա։ Այո։ Ես մի հատ դուրս գամ։ Okay, Georgian, Paradise, Suzy Jan, hi. Thank you for joining us. Thank you. 77,600 դուրս բարձացավ Ժորժան, ապրեք։ Okay. Մինչև ասես Սյուզի ջան, հենց նոր donation-ները մենք ստացանք անի խոստացված 3500, so ունենք արդեն այս թվին, որ դուք տեսնում եք ներքևը, Գուրգեն ջան, այս թվին, որ ունենք արդեն կարող ենք գումարել $7,000, որտեղ ստացանք donation-ներով, եւ այո, 3500 plus 3500, so ունենք 7000, եւ հիմա 3500, դեսի ջնջի, okay, ուրեմն եւ Անի Բաբումյանը $1500 donate արեց ստեղ։ Okay, 1000, բայց ինքը դրել գումարված արդեն է։ Հա, այստեղ է գումարված։ Սա գումարված է, այս ընդվին որ տեսնում եք գումարում ենք եւս 7000, մի հատ էլ $500 ռիսիտ եմ ստացել, սա գումարում ենք դա։ Հիմա ասենք քեզ Սյուզի ջան, որն է անակնկալը, ինչ կարող ենք այսօր ներկայացնել եւ գումար հավաքել մեր հայրենիքի։ Ձայնը չի լսվում։ Շատ լավ։ Okay. Հիմա ժողովուրդ ջան, չի լսվում, մի հատ նայեք։ Ուզում եմ բոլորը լսեք ժողովուրդ։ Դե սպասեք անջատեմ նորից միացնեմ։